քույրը Սուրյանուսինը մարդեն սպան է թաղել են։ Դրանից հետո ես վախեցել եմ, փախել եմ, պահվել եմ։ Ձերքը գցել է որ երեխային բռնի ու ասել է ես քեզ կսպանեմ։ Դուրս եկավ ու ասեց քեզ էլ քո տղային էլ սպանելու եմ։ Գազներ ուզեցե շենքի տրակածներ։ Մամային այնքան էր ծեծել այն աստիճանի ու կապել էին թևերը շորով քացով ծեծել ա։ Ինչեր արել իմ քելքի։ Արդեն ես հայտարակ եմ ելել ինձ մատով են ցույց տալիս։ Ես նավթը կլցնեմ շենքի դուռը։ Իրա մամայի պետք է քուրիկիդ վրա կվառեմ։ Ժանը կտամ, գելին կտամ, քեզ չեմ տա։ Այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներ բաց չթողնեք հայկական հեռուստատեսության TV1 talk show-ում։